շնորհավորանք ունի ասելու մեր սիրելի Աննիկը, որը եւս մենք պիտի ասենք, որ վետերան ենք համարում։ Աննիկն էլ 3 անգամ մասնակցել է մեր տուրերին։ Եվ բնականաբար 4-րդներ կլինի, 5-րդներ կլինի, չէ՞ Աննիկ ջան։ Առաջաստան։ Ես Ռուսինե ջան, Բարոյան ջան, շատ շնորհավորում եմ ձեզ ձեր 15-ամյակի արդիվ եւ ձեզ համար պատրաստել եմ այս նվերը իմ մեր 3 ճամփորդության պատկերներով եւ ձեզ համար գրել է Հա պիտի կարտաս, լավ, կարտա հետո շուտ կտաս։ Իմ սիրելի Անիտուր, 15 տարից շնորհավոր, ապրիր երկար, եղիր կուտ, միշտ ճամփորդիր ամենուր, հատկապես կարս Անի մուշ, իգդիր բերտրին ջինջբինգյով, բայազե դատվան բիտլիս, խարբերտ մալաթյա ծովկլիչ, տար բոլորը հիանան բանալջովան նման, աղթամարով հիասքանչ, սուրբ խաչով իր վեհաբանց, տար բոլորին թողտեսնեն, արարատը մեր մսեմ, սարի ղամիշը չկնաղ, էր զրումը մեր նախնյած, տար կիլիկյա պատմական, կորիկոսը ծովապնյա, ադանա, ուրֆա, մարաշ, էլ որն ասեմ, դեր աստված, բաց դռները, բաց գնանք, մեր պապերին միանանք, Անիտուր, մեզ այս անգամ, տար մեր երգիր, մշտական։ Եվ Ռուսինե ջան, այս նկարներ Եղիազարյան ընտանիքի ձեզ նվեր 15-ամյակի արդյունք։ Շատ շնորհակալություն բոլորին։